Արցախի նախագահի պետությունն ինքնալուծարելու մասին նախադեպը չունեցող հրամանագիրը հնարավոր է վիճարկել ու չեղարկել։ Սահմանադրագետ Վարդան Այվազյանը գիտի ինչպես դա անել։ Արցախի ազգային ժողովի պատգամավորները 1/5-ով դիմում են Արցախի գերագույն դատարանին, Արցախի նախագահի հրամանագիրը անվավեր հակասահմանադրական եւ ուժը կորցրած ճանաչելու դիմումով։ Եթե մենք ունենում ենք Արցախի Հանրապետության գերագույն խորհրդի որոշումը, դրանով կանգնեցնում ենք այս հակասահմանադրական ակտը։ Հայաստանի գերխնդիրն այսօր պետք է լինի Ադրբեջանի վերահսկողությանն անցած Արցախում սահմանադրական կարգի վերականգնումը, կարծում է երիտասարդ գործիչը։ Արցախի ինքնալուծարման մասին այդպես էլ չհրապարակված փաստաթուղթը միջազգային օրենսդրության, մասնավորապես Վիեննայի 51-րդ և 52-րդ կոնվենցիաների կոպիտ խախտում է։ Արցախը ձևավորել կամ վերականգնել, հա, Արցախի բնականոն աշխատանքը, բայց վտարանդի կառավարության շրջանակներում։ Սա մեզ թույլ կտա ամրապնդել և ամրագրել մեր վիճարկման կամ բանակցային տրամաբանությունը, այսինքն մենք չենք փակում Արցախի էջը և մենք շարունակում ենք վիճարկել Արցախի խնդիրը, այսինքն Արցախի հիմնախնդիրը շարունակում է մնալ մեր օրակարգում։ Արցախի կառավարությունը աշխարհի հետ կարող է հարաբերվել Հայաստանից գործընթացի իրազեկման ու աշխատանքների համակարգման համար տեղեկատվական շտաբի միջոցով։ Փորձելու ենք ապահովել դրա համար բոլոր անհրաժեշտ միջոցները, սկսած շենք շինություններով, որտեղ որ պետք է շարունակեն գործել Արցախի, շարունակի գործել Արցախի կառավարությունը կամ Արցախի ազգային ժողովը, եւ դրա համար անհրաժեշտ բոլոր պայմանները։ Եվ երբ բանախոսների ցանկությունն իրագործվի, Հայաստանում էլ ձևավորվի Արցախի իշխանություն, Բաքվի ցեղասպան քաղաքականությունը դատապարտելու հայցով կարելի է դիմել միջազգային քրեական դատարան։ Այստեղ ըստ Այվազյանի կարևորը ոչ թե դատարանի որոշումն է, այլ բուն գործընթացը։ Ինչն էլ իր հերթին կարծանագրի, որ միջազգային դատարանը ճանաչում է Արցախ պետության սուբյեկտայնությունը։ Սևակ Վարդումյան, Էպիկենտրոն։